Երկիշ Թաթան այսօր նվիրատվություն է կատարել Արցախի կարիքների համար։ Այս մասին Facebook-յան իր էջում հայտնել է դերասան Ռաֆայել Երանոսյանը։ Թաթան այսօր 10,000 ամերիկյան դոլար նվիրաբերեց, որը կծառայի իր բարի նպատակին՝ ապրեք, ավակ ընկեր, գրել է Երանոսյանը։ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի առաջին օրվանից մշակույթի մի շարք գործիչներ աջակցում են բանակին, հավաքելով սնունդ ու անհրաժեշտ պարագաներ։